Krista Lane, Hamov Djur, Pat Makanach Puritz. Միշտ համենայն դեպս այն գումարվան ազգային ժողովում, որը որ ես որպես պատգամավոր ներկայ եմ գտնվել, միշտ սույն անձը խոսել է հակառուսական խոսույթով և դուք էլ նշեցիք, ես էլ եմ դրա հականատեսի եղել, ռուսական բազաների դուրս մղման Հայաստանի Հանրապետությունից հանելու, Թուրքիայի հետ, այսպես ասած, կապերը սերտացնելու, հայտարարելով, որ Թուրքիան որևէ մի սպառնալիք չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության համար, երբեք էլ չի ներկայացրել Թուրքիան Հայաստանի Հանրապետության սպառնալիք չի ներկայացրել, ընդհակառակը բանից դուրս է եկել, որ մենք ենք սպառնալիք հանդիսացել Թուրքիայի համար և արդեն դրանից հետևություն է ստանում, որ ցեղասպանության պատասխանատվությունը այս սույն անձը դրել է հայկական կողմի վրա, այսինքն հայկական կողմն է մեղավոր, որ ցեղասպանվել է, հայկական կողմն է մեղավոր այս հարաբերությունների, հայ-թուրքական հարաբերությունների վատթարացման, մոռանալով, չնայած ես համոզված եմ, որ դա մոռանալու արդյունք չէ, դա հստակ գիծ է, որ Թուրքիայի Հանրապետությունն է ինքը փակել սահմանը, Թուրքիայի Հանրապետությունն է միակողմանի սարեցրել իր հարաբերությունները Հայաստանի Հանրապետության հետ, և սրանից արդեն հետևություն է ստանում սույն անձի հակահայ լինելու մեջ. Այս մարդը չի կարող պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը, այս մարդը չի կարող հայ-ռուսական հարաբերությունների մեջ որևէ մի դրական բան փոխել, վատին փոխարինում են ավելի վատ մի անձնավորության, որը որ կրկնում եմ, իր ամբողջ գործնեության ընթացքում աչքի ընկել հակառուսական հայտարարություններով. Այս մարդը ոնց կարող է Հայաստանի Հանրապետության դեսպանը լինել Ռուսաստանի Դաշնությունում. Ես սրանից միայն հետևություն եմ անում, որ սրան նպատակը մեկն է, հարաբերությունները վատացնել, այս փլատակները անգամ որ կա, այս հայ-ռուսական նաև այս վիճակը որ կա, երկու երկրներ վերջնականապես գերեզմանաքարը դնել այս հարաբերությունների վրա, սա այդ նպատակ ունի, սա հստակ միտում եմ տեսնում, որ հայկական կողմը այս մարդուն նշանակել է, որ հարաբերությունները իսպար վերացնեն, ուրիշ ես տարբերակ ճիշտն ասած ես չեմ տեսնում, որովհետև դրա տարբերակն էլ չեն թողել այս մարդիկ, և ասեմ նաև, որ նաև այս ընթացքում խոսում է նրա մասին, որ ծանր ինչ-որ բանակցություններ են գնացել հայ-ռուսական, Հայաստանի և ռուսական կողմի միջև, իբր սա եղել է Նիկոլ Փաշինյանի անձնական խնդրանքը, այսինքն անձնական խնդրանք է արել Պուտինին, Նիկոլը Փաշինյանը, ու խնդրում եմ, էլի, այդ ռազմագերիների հարցը չկա, այս սպասվող, այս պատերազմի բան, այդ ամեն ինչը հեջ, ոչինչ, որ ընդեղ մնում են մեր ռազմաքաղաքական Արցախի ղեկավարությունը, մի հատ կարևոր հարց կա, էլի, խնդրում եմ այդ հարցը լուծես, էլի, շատ եմ խնդրում, աղաչում եմ քեզ այս հարցը լուծի, այս մեր ընկերոջը մի հատ այդտեղ գործի տեղավորեք, էլի, ասենք գժանոց, էլի, մի հատ, ես չեմ հասկանում, գժանոց, սա այս ինչ է կատարվում, էլի, ու սրա հետ մեկտեղ նաև մենք պետք է նշենք, որ մի հայտնի նաև խոսքն եմ ուզում հիշել և ամփոփել խոսքս, երբ որ նախկին Հարավսլավիայում պետական դավաճանության մեջ մեղադրվում էր փոխնախագահը, երբ որ իրեն հարցաքննում էին Ամերիկայի Միացյալ Նահանգների լրտեսը լինելու մեջ, ասել էին ինչ հանձնարարություն է ստացել, ասել էր մեկ ստացել, բոլոր պաշտոնների նշանակել մարդկանց, որոնք իրենց
տեղում չեն, ասենք որոնք որ այդ մասնագիտական որակները չունեն, այսինքն այն մարդիկ պիտի զբաղեցնեին պաշտոններ, որոնք որ այդ գործից տեղյակ չէին, այդ գործից կիլոմետրերով հեռու էին։ Հիմա նույնը կատարվում է Հայաստանի Հանրապետության հետ։ Մարդիկ են դիտմամբ նշանակվում աշխատանքի գործերի, որոնք որ այդ գործի հետ որևէ միավորս չունեն երբևիցե։ Նայեք, որ ոլորտը որ նայեք, նույնն է կատարվում։ Առողջապահություն, կրթություն, չգիտեմ, պաշտպանության ոլորտ, անվտանգության ոլորտ, բոլոր ոլորտներում աշխատում են մարդիկ, որոնք որ այդ գործից տեղյակ չեն։ Պոլիպետը լինի, մերը լինի, ինչքան լավ է, ինչքան այդ գործից չհասկանա, այնքան մեր, այն որ ասում է, շահածնա։ Եվ ունենք են, ինչ որ որ ունենք։ Հիմա այլ դեսպաններ են նշանակում մարդիկ։ Ահա այդ ողբերգությունը չաս։ Պարոն Աներյան, հիմա արդեն դերով ինչպես